Աբովյանի համայնքապետարանի հետ անցնող 2022 թվականին Աբովյան քաղաքի համատիրությունները բովանդակային համագործակցել են։ Արդյունքում տարաբնույթ աշխատանքներ են կատարվել։ Անձամբ համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանի օժանդակությամբ համատիրություններին հաջողվել է լուծել կենսական նշանակություն ունեցող մի շարք խնդիրներ, ինչպես օրինակ տանիքների նորոգում, շենքերի շքամուտքերի, բակային տարածքների բարեկարգում, վերելակների վերանորոգում և այլն։ Տարվա ընթացքում ցուցաբերած աջակցության համար և ի նշան երախտիքի համատիրության նախագահները դեկտեմբերի 9-ին կազմակերպել են անակնկալ հանդիպում համայնքի ղեկավարի հետ։ 4-րդ միկրոշրջանի Արարատ համատիրության նախագահ Ժաննա Զեյնալյանը Էդուարդ Բաբայանին է փոխանցում կատարված աշխատանքներից, թե բնակիչների եւ թե իրենց համատիրությունների նախագահների երախտագիտությունը։ Հարգարժան պարոն Բաբայան, ես իմ ավագ գործընկերների կողմից ուզում եմ ձեզ հատուկ շնորհակալություն հայտնել մեր համատիրություններին ձեր մեծ ուշադրության աջակցության համար։ Հանդիպման ժամանակ համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանին է հանձնվում անվանական հուշանվեր և շնորհակալագիր քաղաքին մեծ ուշադրություն դարձնելու և համատիրություններին աջակցելու համար։ Ուզում ենք մեր համատիրությունների կողմից մի փոքրիկ հուշանվեր հանձնել ձեզ ի շնորհակալություն մեր նկատմամբ մեծ աջակցության և ուշադրության համար։ Առանձնահատուկ սրտացավ, բարեխիղճ վերաբերմունքի, քաղաքին մեծ ուշադրություն դարձնելու և համատիրություններին աջակցելու համար։ Էդուարդ Բաբայանը շնորհակալություն է հայտնում հաճելի անակնկալի հատուկ գնահատանքի համար, նշելով հաջորդ տարի ավելի մեծ ծավալի աշխատանքներ են իրականացվելու 2022 թվականի համեմատությամբ։ Շատ հաճելի անակնկալ է, շնորհակալություն գնահատելու համար, որ գնահատվում համար ավելի պարտավորվածություն ազգում։ Ես ուզում եմ շնորհակալություն իմ կոլեկտիվից ամբողջ, որովհետև ես մենակ չէի կարա այս ամենի չանել։ Շատ շնորհակալ եմ։ Հանդիպմանը համայնքի ղեկավարի խորհրդական Սասուն Գրիգորյանն արժանանում է համատիրությունների կողմից շնորհակալագրի քաղաքի խնդիրների նկատմամբ հոգատար վերաբերմունքի համար։ Դե իսկ համայնքապետարանի աշխատանքի լավագույն գնահատականը տալիս են բնակիչները։ Գոհունակության ու շնորհակալական խոսքեր տեղում ներկաներին է ուղում 4-րդ միկրոշրջանի բնակիչ Ռազմիկ Հարությունյանը։ Ես արդեն մի քանի անգամ ձեր օգնությանն եմ դիմել ու բոլոր հարցերում ստացել եմ դրական պատասխան, օգնելու մեր բնակավայրում, մեր շենքի համար։ Ես ուզում եմ բոլոր բնակիչների կողմից և անձամբին կողմից իմ շնորհակալությունը հայտնել ձեզ, պարոն Բաբայան։ Աշխատանքների քննարկումը, ամփոփումն ու փոխադարձ շնորհավորանքներն ու շնորհակալությունները շարունակվում են արդեն ոչ պաշտոնական ու ջերմ մթնոլորտում։